Եսօր 5 տարին լրացավ իր ուղիղ։ Ուղիղ 5 տարի արդեն Վալերիան պապն ու Արաքսիա տատը ընտանիք են, երջանիկ, սիրով, համերաշխ։ Տուն-ինտերնատում սկզբում հարևաններ էին, հետո ներս ու դուրս արեցին, ծանոթացան ու սիրահարվեցին։ Շատ եք սիրում։ Այո։ Իսկան։ Այսքան։ Չեն ասի արդեն։ Լավ եք, ճիշտ եք։ Շատ լավ եք, մենք իրար հետ։ Ամուսնացան մեծ հարսանիքով, ճոխ խնջույք արեցին։ Հիմա ապրում են քաղցր սիրո մեջ, մեկը մյուսի համար հոգ տանելով, իրար թիկունք ու հենարան դարձած։ Արաքսիա տատը 5 տարի մեծ է ամուսնուց, բայց սերը մեծ ու փոքր չի հարցնում։ Ես իրան ասել եմ, քեզ սիրել եմ, տարիք չգամ։ Անդը շատակապ չեմ էլ տանի ասում եմ, բարի պստիկ ես։ Լամ էր եվա, դզվժիկ ես։ Եվ այլ լավա, ես լավ եմ բարվիլ եմ։ Ով է ավելի համեղ պատրաստում, մինչև տատն ուզում էր ասել, թե երկուսն էլ համեղ ձեռք ունեն, ամուսինն առաջ է ընկնում, ինչ համեստություն անի, խոհանոց շատ է սիրում։ Աստված դա մի օր արի, մի հատ լավ եմ վլացական չախոբիլի սարքեմ, որ ուտես մարնե է, թե դու ուտես։ Հաջորդ երջանիկ զույգը Սոնյա տապն ու Ռազմիկ պապն են։ Դեռ տարիներ առաջ Լաչինից իրար գիտեին։ Ճակատագրի բերումով ինտերնատում հայտնվելուց հետո մտերմացան։ Մի գեղեցիկով ասեց, ես քեզ հետ բան ունեմ խոսելու։ Ասեց Սոնիկ, ես քեզ ճանաչում եմ Լաչինից, արի ամուսնանանք։ Ես ուզում եմ ասել, չէ, բայց անկախ ձանից, ասի հա։ Կյանքի 8-րդ տասնամյակի սկզբին զույգը որոշեց ընտանիք կազմել տիրոջ օշնությամբ, եկեղեցում պսակադրվելով։ Շատ հաջող ընտանիք ենք, իրար հետ սիրով, համերաշխ ապրում ենք։ Ամենահամով ի՞նչն է սարքում։ Դա ամեն ինչն էլ համով է։ Եվ որ ասում պեսոք ինչի վրա էլ լսնես, քաղցրք պտիմներ, դա մի ինչ է։ Եվ ամեն ինչի վրա համով է։ Ոչ Սոնյան ու Ռազմիկը, ոչ Վալերիանն ու Արաքսիան դժգոհ չեն իրենց կյանքից, ապրել են, աշխատել, արարել, նույնն էլ երիտասարդներին են խորհուրդ տալիս, նաև որ ամուր ընտանիք կազմեն, զավակներ ունենան, թեկուզ պայքարով հաղթահարեն դժվարություններն ու շարժվեն առաջ։ Եվ տարեցների միջազգային օրը բոլորի շուրթերին մեկ կարևոր մաղթանք էր. թող խաղաղություն լինի։ Հարություն Հովսեփյան, Հերմինե Ղարիբյան, Epicentron.